Հարգելի հյուրեր, բարի երեկո, բարի գալուստ Cafesjian Արվեստի կենտրոն, ուր այսօր հատուկ միջոցառումների սրահում տեղի ունենում մեր հերթական հանդիպում արվեստի հետ շարքի երեկոն։ Ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունը Եվրոխորհրդի մյուս երկրների հետ մեկտեղ նշում է Եվրոպական ժառանգության օրերը, որի խորագիրն է գրավոր ժառանգություն։ Բացի դրանից, մոտակա շաբաթ օրը մեր եկեղեցին նշելու է թարգմանչած տոնը։ Եվ ահա, հաշվի առնելով Եվրոպական ժառանգության օրերի խորագիրը և մեր մասնակցությունը շեշտելով, ինչպես նաև հարգելով եկեղեցու մեր ավանդույթը, մեր սրբերի Սուրբ թարգմանչած տոնը, Cafesjian Արվեստի կենտրոնը որոշեց այսօրվա միջոցառումը կազմակերպել հենց թեմայի շրջանակներում, որի խորհուրդն է հայ գրերի խորհուրդը։ Մեր երեկոյի ընթացքում մենք ունենանք դասախոսություն, հրավիրված դասախոս պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանի կողմից, այնուհետև կդիտենք վավերագրական ֆիլմ, կունենանք ընդմիջում, որի ընթացքում ձեզ համար հաճույքով հյուրասիրություն ենք պատրաստել, այնուհետև երեկոն կեզրափակենք Դանիել Երաշտի շարական համույթի հրաշալի համերգով։ Իհարկե, ընդմիջման ընթացքում դուք կտեսնեք մեր մեկ այլ միջոցառման արդյունքը, որը տեղի ունեցավ այսօր ավելի վաղ, ժամը 3-ին մենք ունեցանք դպրոցական այցելություն և ունեցանք առանձին ծրագիր, որի խորագիրն էր հայոց գրերն իմ գրչով։ Դուք կտեսնեք, թե ինչպես երեխաները թռչնագիր տառերով ստեղծել են իրենց տարբերակները հայոց այբուբենի։ Եվ կտեսնեք այդ պրոցեսը, մենք ֆոտոները պատին պատկերում ենք, կտեսնեք, թե ինչպես եկան, ինչպես ստեղծեցին և իհարկե արդյունքը արդեն փակցրած ցուցատախտակին։ Մաղթում եմ ձեզ հաճելի երեկո և այժմ բեմեմ հրավիրում Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանի արվեստի պատմության և գրչության կենտրոնների ուսումնասիրության բաժնի վարիչ, պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանին։ Խնդրեմ։ Բարի երեկո, սիրելի բարեկամներ, ողջունելի է Cafesjian Արվեստի կենտրոնի այս նախաձեռնությունը, որ Եվրոպական ժառանգություն այս խորագրի ներքո և նաև թարգմանչած տոնին ընդառաջ կազմակերպել է այս միջոցառումը, որը մի տեսակ գիտության և արվեստի սինթեզը լինելու, որովհետև դասախոսություն, ֆիլմ և համերգ շատ պատշաճ է այս տոնին։ Ուրեմն ես ուզում եմ ընթերցել նշանավոր լեզվաբան Դիմիտրի Օլդերոգեի մի բնութագրում։ Նա ասում է, Մաշտոցի այբուբենը հրաշալի է երկու առումով։ Առաջինն այն է, որ այդ այբուբենը զարմացնում է հայոց լեզվի հնչյունային կարգի ճշգրիտ արտահայտությամբ։ Երկրորդը նրա գծագրական կատարելությունն է։ Այդ տեսակետից այն միակն է նրան շրջապատող արևելյան բոլոր գրերի մեջ։ Ուրեմն, հայոց գրերի գյուտը իսկապես այն բացառիկ դեպքերից մեկն է, երբ որ հայ իրականության մեջ մենք տեսնում ենք գաղափարական միասնություն, պետություն, ժողովուրդ, եկեղեցի և այդ իմաստով իհարկե շատ ուսանելի է թեկուզ մեր օրերի համար։ Ուրեմն, սա մի տարբերակ է, ուրեմն, տարերի ստեղծման, որը ուրեմն առաջարկված տարբերակ է, թե ինչ սկզբունք է օգտագործել Մեսրոպ Մաշտոցը։ Նա օգտագործել է ուրեմն երեք գծերի սկզբունքը, մի դեպքում մի կողմի վրա, մյուս դեպքում երկու և երկրորդ դեպքում երկու երկար և մեկ կարճ։ Իմիջիայլոց այս երկար կարճ բաների մասին, օգտագործված մասնիկների մասին հիշատակում է նաև Կորյունը իր Վարք Մաշտոցի գործում։ Ուրեմն հայերեն տառերը, դրանք 36-ը լինելով նաև շատ հետաքրքիր է, որ Մաշտոցը ինքը նաև ոչ միայն ստեղծել է, նաև անուններ է տվել և ուրեմն դասավորել է, հերթականությունն է որոշել և շատ կարևոր է, որ ամբողջ միջնադարի ընթացքում հայերեն տառերը օգտագործվել են նաև որպես թվեր և հնարավորություն են տվել մաթեմատիկական գիտությանը Հայաստանում զարգանալ։ Ուրեմն շատ հարմար մի ձև է գտնված, միավորները մեկից մինչև այս թն միավորներն են, ժ-ից ղ-ն տասնավորները, հարյուրավորները և հազարավորները, մինչև 9000
տեսնեք 36 տար եւ ամբողջ ուրեմն թվերը տեղավորվում են եւ կա բյուրը։ Բյուրը 10,000 է։ Հետեւաբար այս համակարգը ունենալով է, որ 7-րդ դարում գիտեք, որ մեր Անանյա Շիրակացի նշանավոր կարողացավ գրել բազմաթիվ մաթեմատիկական եւ աստղագիտական եւ այլ աշխատություններ։ Այսինքն մենք ապահովված ենք նաեւ եղել Պաշտոցի գրի շնորհիվ այս թվային համակարգով։ Եվ իհարկե կարծում եմ, որ Մեծն Մաշտոցին լավագույն հուշարձանը Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանն է, որը իր անունն է կրում, որտեղ պահվում են այդքան մեսրոպագիր մատյաններ, որին նոր շենքը մի քանի օր առաջ բացվեց, եւ երբ որ Վահագն Մարաբյանի հետ մենք զրուցում էինք այս միջոցառման, ուրեմն սկիզբը հայոց գիրն է, հետո գրական ժառանգություն եւ գալիս է անկախության 20-ամյակ, եւ իսկապես խորհրդանշական է, որ այո, անկախության 20-ամյակին Մատենադարանի նոր շենք կառուցվեց, որը ընդարձակեց նրա տարածքը, եւ հիմա հին շենքը կդառնա ամբողջովին ցուցադրություն, եթե այն ժամանակ մենք ունենք միայն մեկ մեծ ցուցասրահ եւ մի փոքր, հիմա կունենանք երևի երրակի կամ քառակի անգամ ավելի մեծ ցուցադրության տարածք, հնարավորություն կունենանք ավելի շատ նյութ ցուցադրել, անդրադառնալ նաեւ գրավոր մշակույթի այլ ոլորտներին գրքից բացի, եւ իսկապես Մատենադարանը կդառնա Մեսրոպ Մաշտոցի համար լավագույն հուշարձան։ Ես սրանով ուզում եմ ավարտել իմ խոսքը, բայց ուզում եմ ասել մի բան, որ մի մտահոգիչ բանի մասին, դա այն է, որ այսօր Մաշտոցյան գիրը հայ ժողովրդի պաշտպանության կարիք ունի։ Ինքը դարերով պաշտպանել է հայ ժողովրդին, բայց այսօր ինքը պաշտպանության կարիք ունի, որովհետև անգամ հայերեն խոսողների թվից անհամեմատ փոքր է հայերեն գրողների թիվը։ Հայ գրի օգտագործման շրջանակը շատ-շատ է նվազել։ Դուք պատկերացրեք, որ Ռուսաստանի նման երկրում, որտեղ 2 միլիոն շուրջ հայեր են ապրում, նրանց համար այլևս հայերեն գիրը օգտագործելի չէ, չի օգտագործում, կիրառության մեջ չի գտնվում, չնայած նրանք հայերեն խոսել գիտեն։ Եվ ընդհանրապես նաև Սփյուռքում եւ ուրիշ տեղերում անգամ մեր մոտ, չնայած հիմա ինտերնետում հնարավոր է նաև հայերեն գրել, բայց շատ հաճախ տեսնում ենք, որ լատիներեն տառերով են գրում։ Այսինքն պիտի մենք բոլորս ջանք թափենք, ճիկ գործադրենք, դառնանք քարոզիչ, որպեսզի հնարավորին չափ կարողանանք, եթե ոչ ընդարձակել, գոնե եղածը պահելով, իսկապես թիկունք կանգնել Մաշտոցյան գրին։ Շնորհակալություն։ Աստված իր սրբությամբ է հայտնվում մարդկանց, և միայն սրբությամբ է, որ մարդը միանում է Աստծուն։ Մարդու սրբությունը Սուրբ Հոգու շնորհների ստացման մեջ է։ Պողոս Առաքյալը Սուրբ Հոգու շնորհներից է համարում նաև թարգմանությունը։ Հայ առաքելական եկեղեցին իր սրբերի շարքում առանձնացնում է Սուրբ թարգմանիչ Ուսուցչա Պետերի անունները՝ Սահակ կաթողիկոս, Մեսրոպ վարդապետ, Եղիշե պատմիչ, Մովսես Քերթող, Դավիթան Հաղթ։ 5-րդ դարում կազմված այս ոսկեշղթային 10-ից 11-րդ դարերում ավելանում է ևս երկու անուն՝ Գրիգոր Նարեկացի և Ներսես Շնորհալի։ Թարգմանչած դասի հիմնական առաքելությունն ու վաստակը Սուրբ Գրքի հայերեն թարգմանությունն էր։ Դրանով պայմանավորվեց նաև հայոց գրերի ստեղծման անհրաժեշտությունը։ Աստվածաշնոր այդ գյուտից հետո շուրջ 100 հոգևորականներ լծվեցին Սուրբ Գիրքն ու աստվածաբանական երկերը ասորերենից և հունարենից թարգմանելու աշխատանքին։ Նրանց ջանքերով ստեղծվեց հայ ազգային մատենագրության հսկայական ժառանգություն։ Եթե նայենք այդ հսկա ձգվող շարքը սուրբերի, եթե անպայմանորեն նահատակված չեն եղել, այնպես ինչպես Դավիթ Տվնեցի 7-րդ դարում, իրենց կյանքը ավարտել են բնական վախճանով, ապա ուրեմն վստահաբար ունեցել են գրական ժառանգություն, գրական վաստակ, և լավագույնս դարտացոլված է նաև թարգմանչած պարագային։ Ուրեմն Սուրբ Մեսրոպ Մաշտոցից մինչև Սուրբ Ներսես Շնորհալի ձգվող ոսկեշղթայի մեջ յուրաքանչյուր օղակը կայուն
հարուստ քրական ժառանգությունը ավանդել մեզ։ 5-րդ դարի այս առաջին կեսը հագեցված էր Մաշտոցի եւ Սահակ Պարթևի գլխավորությամբ այնպիսի լարված քրական աշխատանքով, որը հետագա դարերի համար ստեղծեց այնպիսի հիմքեր, որ հնարավոր եղավ մեր քրականության եւ գիտության տարբեր ճյուղերի համար ստեղծել հիմնակարեր եւ զարգացնել հաջորդ դարերում։ Եվ այդ գործը կատարեցին Սուրբ Թարգմանիչների եւ ավակ եւ միջին եւ կրծեր սերունդները։ Ես նկատի ունեմ այստեղ եւ Եզնիկ Կողբացուն եւ Կորյունին եւ այլ հեղինակների, որոնք անմիջականորեն աճել, մեծացել, կրթվել եւ ծավալել են իրենց գիտական եւ գրական գործունեությունը 5-րդ դարի առաջին կեսին։ Թարգմանիչների դասը հայոց եկեղեցում առաջացել է դեռևս գրերի գյուտից առաջ։ Մինչ Սուրբ Գրքի թարգմանությունը հայկական եկեղեցիներում հոգևոր հայրերը Աստվածաշունչը թարգմանում էին բերանացի։ Այսինքն եկեղեցում հոգևորականը կարդում էր ասորերեն կամ հունարեն Սուրբ Գրքի այս կամ այն հատվածը եւ բանավոր թարգմանում հավատացյալներին։ Եվ պատահական չէ, որ հայոց գրերի ստեղծումից անմիջապես հետո 407 թվականին ասորերեն եւ հունարեն բնագրերից թարգմանվեց Սուրբ Գիրքը։ Այդ թարգմանությունը անվանվեց Բութանակի։ Եվ 430-ական թվականներին, երբ Մաշտոցի աշակերտները Հայաստան բերեցին 70-ից կոչվող հունարեն բնագիրը, հայ վարդապետները կատարեցին Աստվածաշնչի վերջնական գրաբար թարգմանությունը։ Այն կոչվեց Թաքուի թարգմանությանց եւ անփոփոխ մնաց հետագա բոլոր դարերում մինչ օրս։ Սուրբ թարգմանիչներն ու նրանց աշակերտները բացառապես հայ եկեղեցու սպասավորներ էին։ Նրանք որպես Քրիստոսի եկեղեցու ծառաներ, թե Սուրբ Գիրքը, թե Աստվածաբանական մեկնությունները թարգմանում էին ոչ միայն մեր ազգային ինքնությունը եւ մշակույթը պահպանելու եւ օտար նվաճողներից փրկելու, այլ առաջին հերթին հայոց մեջ Քրիստոսի ավետարանը քարոզելու եւ Քրիստոսով փրկագործվելու, քրիստոնյա դառնալու համար։ Բազմիցս ուրեմն թարգմանիչների գործունեությունը գտնատվել է տնտեսական տեսանկյունից, քաղաքական տեսանկյունից, սոցիալական տեսանկյունից, ազգապահպանության տեսանկյունից։ Այսինքն Սուրբ Մեսրոպ Մաշտոց, Սուրբ Սահակ Պարթև նկատվել են որպես հայապահպանության համար մեծ ազդակ, մեծ նշանակություն ունեցող մի իրադարձության կերտողներ գրերի գյուտով։ Բայց վերջին շրջանին, բայց այն ինչ որ մեզ մատուցվել է Մատենագրության մեջ Սուրբ Սահակի եւ Սուրբ Մեսրոպի վաստակից, նրանք առաջին հերթին տիրոջ խոսքի պատգամախոսներն էին։ Ինչ է ասում Կորյունը։ Կորյունը ասում է, որ իրենք Սուրբ Գիրքը թարգմանեցին, որպեսզի Սուրբ Գիրքը Աստված հայերեն խոսի իր հայ ժողովրդի հետ։ Այսին Սուրբ Գիրքը ընկալելի դառնա։ Եվ ինչպես որ յուրաքանչյուր Աստվածահաճո առաքելություն հետագային ունենում է բազմապիսի դրական դրսևորումներ այլ ոլորտներում, այնպես եւ այս պարագային Սուրբ Գրքի թարգմանությունը կատարված լինելով Աստծո խոսքը հայերեն լեզվով հայ ժողովրդին մատուցելու համար, հետագային ունեցավ նաեւ քաղաքական նշանակություն, տնտեսական նշանակություն, ջեմ գիտեր հասարակական նշանակություն, տարբեր ոլորտներում ունեցավ դրական եւ այսպես խրախուսող, խանդավառող նշանակություն։ Եվ այս առաքելությունն է, որ իրենց ժողովրդի մեջ զգացում առաջացրեց, եկեղեցու մեջ անհրաժեշտություն առաջացրեց թարգմանիչների սրբացման։ Թարգմանիչների կատարած աշխատանքը, հատկապես Աստվածաշնչի թարգմանությունը, մեծապես խթանեց նաև հայ մանրանկարչության և գրչության առաջընթացը։ Աստվածաշնչական բնագրերը սովորաբար արտագրվում էին վանքերում գործող գրչատներում, լավագույն գրիչների ձեռքով, ամենաընտիր մագաղաթի վրա։ Մեզ է հասել 1069 թվականին Նարեկավանքում գրչագրված ավետարանի մի շքեղ օրինակ։ Այս բացառիկ մատյանն ընդօրինակվել է Սուրբ Մեսրոպ Մաշտոցի ձեռքով գրված բնագրից։ Գրաբար Աստվածաշնչի շնորհիվ հայերենը վերածվեց համազգային գրական ու եկեղեցական լեզվի։ Թարգմանիչ վարդապետների աշխատանքը չսահմանափակվեց միայն Աստվածաշնչի թարգմանությամբ։ Յուրաքանչյուր թարգմանություն ինքնին արդեն մեկնություն է, որտեղ թարգմանիչների վաստակը միայն այն չէ, որ իրենք պարզապես
Սուրբ գիրքը հունարենից կամ ասորերենից վերարտադրեցին հայերենի։ Նրանք, այսինքն, հայացրեցին, օգտագործեցին դարձվածներ, օգտագործեցին այսպես արտահայտություններ, որոնք թեկուզ բուն հարազատությամբ չէ, որ արտացոլված էին հունարենից կամ ասորերենից, բայց հայկական լեզվամտածողությանը, հայկական ընկալումներին ավելի բնորոշ, ավելի հասկանալի, ավելի մատչելի էին։ Բացի ուրեմն մեր պատմագրության, գրականության, եւ գեղարվեստական գրականության հատվածներից, նաեւ աստվածաբանական մտքի, մեկնողական գրականության հիմքերը նույնպես դրվել են հենց այդ շրջանում Սուրբ թարգմանիչների կողմից։ Առաջին շրջանում իհարկե շեշտը դրվում էր թարգմանությունների վրա, դա յուրատեսակ մի դպրոց էր մեր առաջին մատենագիտների համար, թարգմանության միջոցով արագ լրացնել այն բացը, բավարարել հասարական այն բանը, ծարավը, պահանջը, որ կար գրականության նկատմամբ, իսկ այնուհետև ստեղծել նաև ինքնուրույն գործեր։ Եվ ահա մենք տեսնում ենք, որ 5-րդ դարի ընթացքում, հատկապես առաջին կեսին 5-րդ դարի, 405 թվականից մինչև 450-60-ական թվականները, այդ խնդիրը կատարված էր։ Ուրեմն ստեղծվել էր հարուստ թարգմանական գրականություն, դրանց մեջ առաջինը ուրեմն աստվածաշունչն էր, և եկեղեցական հայրերի գործերի թարգմանությունները, ինչպես ասացի, Բարձեղ կեսարացինը, Գրիգոր Նազիանզացին, Մյուսացին, Հովանոս Կեպերանը և այլ, Եփրեմասորին, և հետո ինքնուրույն գործեր, Կորյունը, Եզնիկը և այլ հեղինակները, որ դրեցին հիմքերը մեր գրավոր այն հոգևոր ժառանգության, որը զարգացավ ողջ միջնադարի ընթացքում և տվեց առատ պտուղներ։ Արևմտյան եկեղեցու հայրերի բազմաթիվ աշխատություններ հայ թարգմանիչների շնորհիվ են դարձել ժամանակակից քաղաքակրթության սեփականությունը։ Հույն ասորի աստվածաբանների մեծ արժեք երկերի հունարեն կամ ասորերեն բնագրերից շատերը կորած են։ Եվսեբիոս կեսարացու քրոնիկոնը պահպանվել է միայն 5-րդ դարի գրաբար թարգմանության ձեռագրով։ Հայ թարգմանական գրականության մեջ աստվածաշնչից հետո իր ծավալով և ձեռագիր ընդօրինակությունների թվով առաջին տեղում է բյուզանդացի աստվածաբան Հովհան Ոսկեբերանի գրական ժառանգությունը, որի մի կարևոր մասը նույնպես հայտնի է միայն հայերեն բնագրով։ Հայրաբանական գրականության մեջ ամենամեծ դերն ունեն Եփրեմ ասորու երկերի հնագույն հայերեն թարգմանությունները, որոնցից շատերի ասորական սկզբնագրերը մեզ չեն հասել։ Թարգմանական և առհասարակ մատենագրական այս հարուստ ժառանգությունը դարեր շարունակ պահվել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մատենադարանում։ 5-րդ դարի պատմիչ Ղազար Փարպեցու մի վկայությունից տեղեկանում ենք, որ Էջմիածնի ձեռագրատունը գոյություն է ունեցել դեռևս 5-րդ դարում։ Մատենադարանը ժամանակի ընթացքում հարստացվել է նոր ձեռագրերով։ Քաղաքական անբարենպաստ պայմանների թելադրանքով 1939 թվականին Մատենադարանը Էջմիածնից տեղափոխվում է Երևան։ Կարճ ժամանակ անց Երևանի Մատենադարանը վերածվում է գիտահետազոտական ինստիտուտի։ Այդ մեծ ժառանգությունը, որը հասել է մեզ և պահպանվում է Մատենադարանում, որտեղ դուք գիտեք հայերեն ձեռագրերի ամենախոշոր հավաքածուն է, մեծ կարևորություն ունի հայագիտության, բանասիրության, գիտության պատմության համար, և դա միայն թանգարանային նմուշ չէ։ Այդ ժառանգությունը առաջին հերթին եկեղեցական է, որտեղ աշխարական մեր պատմիչների մատենագրության մեջ աշխարական առաջ հեղինակը թերևս իհայտ է գալիս 10 կիլիկյան շրջանում, Սմբատ Գունստաբլը, մնացյալը բոլորը կարծեք արդեն բան են, հոգևորականները, որ նաև ցայտուն ապացույցն է, որ եկեղեցիների կամ վանքերի շուրջը ձևավորվել գիտությունը, մշակույթը, կերտողները այնտեղ են եղել։ Այսօրվա հասարակության մեջ այդ չակերներով ասացա, անպատայությունը չկա աշխարականների համար զբաղվելու, այդ դյուրությունները նաև աշխարականների համար ստացված են, ստեղծված են։ Եվ գիտեք, որ
աշխարական շատ հմուտ եղբայրներ ունենք, ովքեր որ հմտացած են, այսինք մեր մատենագրության պեղման մեջ, մեր մատենագրության ուսումնասիրության մեջ, բայց հարգա, որ եկեղեցականների կողմից այդ ուսումնասիրությունները, այդ պեղումները եւս պիտի կատարվեն։ Պատկերավոր ասած, սակայն այսօր մեր եկեղեցին, եկեղեցու մեջ նոր-նոր այսպես աշխուժացող ջանքեր կան դրսևորված։ Վերջին 13 տարիների ընթացքին Վազգեն Վեհապարովը սկսյալ Գարեգին առաջին երջանկայի շատակ հայրապետով և ներկայիս Գարեգին երկրորդ ամենայն Հայոց հայրապետի տնօրինությամբ բազմաթիվ ուսանողներ մեկնում են ուսման և նաև տեղի համալսարաններում ուսանում են, որ նախապատրաստում են պեղումներ այդ հանքից, մեր մատենագրության հանքից դուրս բերելու այն ադամանդները, այն արժեքները, որոնք որ պետք է օգնեն մեզ այսօրվա մեր կյանքը կառուցելու։ Սուրբ թարգմանիչների և եկեղեցու հայրերի թողած ժառանգությունը նույնպես յուրատեսակ կտակարան է։ Նշանակում է այդ ժառանգությանը պետք է մոտենալ հոգևոր ապրումի, ապագիտության տեսանկյունից։ Երկու դեպքում էլ թե հոգևոր, թե աշխարհի գիտնականները նոր ժամանակների մարդուն այդ ժառանգությունը պիտի մատուցեն նորովի։ Միանշանակ պարզ է, որ հնագույն ծրագրերի ուղղակի հատարակումը բավարար չէ։ Այդ կտակը պետք է օգնի այսօրվա մարդուն ոչ թե որպես գիտության հերթական նվաճում, այլ որպես Քրիստոսի ավետաց ճշմարտությանը հասնելու ճանապարհ։ Սա է Սուրբ թարգմանիչների և սրբերի ողջ դասի իսկական առաքելությունը, այն դեպի Աստծո արքայությունը տանող ճանապարհի ուղեցույց է։ Այժմ ձեզ սիրով հրավիրում ենք մեր հարակից աստղերի հարթակը հյուրասիրության, որից հետո կշարունակենք մեր երեկոն երաժշտական խոստացված ծրագրով։ Thank you.
Thank you.
սիրելի հյուրեր, շնորհակալություն, որ մեզ հետ մնացիք այս երեկո, որը նվիրված էր մեր անկախության 20-ամյակին և որը տեղի ունեցավ եվրոպական ժառանգության և ինչպես նաև թարգմանչած տոնի խորագրի ներքո, որը այսպես կատարելապես ամփոփեց Դանիել երաժիշտը իր շարական համիթով, խնդրում եմ նորից ողջունենք և շնորհակալություն արդեն։ Եվ իհարկե շնորհակալություն պատմական գիտությունների դոկտոր Կարեն Մաթևոսյանին հրաշալի դասախոսության համար։ Եվ իհարկե շնորհակալություն այն փոքրիկներին, ովքեր այսօր եկան, ինչպես ասացի, ժամը 3-ին, ցերեկը, և դուք տեսաք իրենց աշխատանքները, հայ գրերն իմ գրչով, իր այդ ծրագրի ներքո կատարած աշխատանքների համար, անասելի ոգևորություն էր իրենց մոտ, որը շատ վարակիչ էր, մենք նույնպես ոգևորվել ենք և աշխատանքները տեսակ։ Եվ իհարկե շնորհակալություն ձեզ մեզ հետ լինելու համար այս երեկո, սպասում ենք ձեզ մեր հաջորդ հանդիպումներին արվեստի հետ։ Շնորհակալություն, բարի գիշեր։